Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ինձ օգնելու փոխարեն անընդհատ խանգարում եք։ Թողեք ես իմ հարցը կձևակերպեմ, դուք էլ ձեր նիստը վարեք։ Ինձ էլ մի ընդհատեք, իզուր մի ստեղծեք պայման, որ ես շեղվեմ, այլ բաներ խոսեմ, այլ բան ասեմ, ժամանակն էլ անարդյունավետ ծախսի։ Հետևաբար ինձ մի խանգարեք։ Ակնհայտ է, որ ես զարմանում եմ, այսինքն ինչու՞մ է վեճը։ Այո, արդար մրցակցությունը բերում է սպառողների իրավունքների պաշտպանություն, որտեղ բխում է հենց սպառողների իրավունքների պաշտպանությունից։ Ստեղ կարծում եմ վեճ չկա։ Հիմա ես տեսա իրավականից անցնենք ավելի պրակտիկ գործնական։ Պարոն Պապոյան, քանի մարդ է վերաբերում այս օրենքը, այսինքն օրինակ մոտավորապես, եթե պայմանական նայում ենք, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները սպառողներ են։ Պայմանական եթե նայում ենք, գրեթե բոլոր տնտեսվարող սուբյեկտներն էլ ծառայություններ են մատուցում կամ ապրանք են վաճառում, այս կամ այն կերպով սպառողի իրավունքին են առնչվում իրենց գործունեությամբ։ Պարոն Ավետիսյան, կներեք, էլի ձեր շահերից ելնելով եմ ասում, որ հետո բան տենց բան մեջ չընկնենք։ Հիմա որ դուք խոսում եք, ձեր ձայնը լսվում է, բայց այդ վերջի միկրոֆոնի մոտ նստածը կամերայից դուրս է։ Ուզում եք մեր գործընկերու հետ տեղերով փոխվեք, որ համ էլ կադրի մեջ երևաք, էլի, տենց Չէ, լավ, լավ, նստեք։ Չէ, չեք երևա, բան Ոչինչ, բան չկա, շնորհակալ եմ։ Կարևորը ձայնս լսվի։ Կադրը պահեք պարոն Թունյանի վրա, թող ինքը երևա շատ։ Հիմա պարոն Պապոյան, թվային գանք, որպեսզի ներուժն էլ հասկանանք, որովհետև տեսեք, շատ կարևոր է, որ օրենքում կարգավորումները բարելավեն, բայց էլ ավելի կարևոր է, որ դրանք գետնի վրա կիրառվեն։ Իրավակիրառական պրակտիկան շատ հաճախ ուղղակի աղերս չունի կարգավորումների հետ, թեկուզ լավարկված։ Այս վերջերս էլի քննարկում էինք բանը, այդ էներգետիկ խմիչքների հետ կապված խստացում, ես էլի պարբերաբար ամենատարբեր վայրերում արձանագրում եմ, որ այո, իմ պատկերացմամբ վիզուալ անչափահասների վրա դա վաճառվում է։ Այդ մի օրինակով ուզում եմ հիմա թվային, այսինքն այս մեծ հանրության մեջ, օրինակ, որ այս գործառույթը տանում դնում եք տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի վրա։ Ես ուզում եմ հասկանամ, մի էական նոր գործառույթ վերահսկողական ավելանում է, մենք էլ մարդկանց մոտ սպասումներ ենք առաջացնում, որ տեսեք ՀԿ սեկտորի հետ, քաղաքացիական հասարակության հետ այս լավ գործը կանեն եւ դուք սա կշահեք։ Հիմա ես ուզում եմ մի հատ հասկանանք իրականում դետալային ինչ ներուժ եք ավելացնում, մասնագիտական, օրինակ, թվակազմ եք ավելացնում այդտեղ վերահսկող, ինչ նոր վերահսկողական մեթոդներ եք ավելացնում, որ ավելի ծախսարդյունավետ կդարձնի, օրինակ, ռիսկերի վրա հիմնված մոտեցում կամ նոր ինչ-որ մոդելներ, եւ վերջապես նաեւ քաղաքացիական հասարակության հետ այդքան խոսում ենք, բայց ես ուզում եմ կառուցակարգային նայեմ, հասկանամ, էլի, այդ քաղաքացիական հասարակության հետ ինչ մոդելով եք դուք դա իրականացնելու կամ ոնց եք պատկերացնում, որովհետև ի վերջո ինչ էլ գրեք այս թղթի վրա, այստեղ ինչ էլ քննարկեք, վաղը մարդը մտնելու է խանութ, 10 հատով, բլոկով, 1000 հատով, հատով ապրանք առնելու, պիտի տեսնի, որ ինչ որ բան շահեց կոնկրետ մարդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Թե չէ, հակառակ դեպքում այս ամեն ինչը կլինի լավագույն դեպքում ձևական։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան։ Տեսեք, սկսեմ նորից միավորի գնին։ Միավորի գինը դա Եվրոմիության դիրեկտիվի պահանջ է։ Պարոն Պապոյան, եկեք բան անենք, մի 5 րոպե ընդմիջում անենք, որովհետև ուղիղ եթերի հետ կապված խնդիր կա, կարգավորենք։ Հիմա պարոն Ավետիսյանի ասածները չի հեռարձակվել։ Ես խոսում եմ, ցույց չի տալիս, անջատում եմ, պարոն Պապոյան։ Ես որ խոսում եմ, իմ խոսքը անջատում եմ։ Չէ, ինչ տարբերություն է, անջատել։ Այդտեղ կանջատես, խնդիրը տեղը չէ, խնդիրը խոսածը։ Բայց մի րոպե էլի, հիմա պարոն Ավետիսյանի ասածները չի հեռարձակվել, ժողովուրդ։ Պարոն Ավետիսյանի ասածները չի հեռարձակվել։ Գնացել է պարոն Ավետիսյան։ Հա, խնդիրը այն է, որ չի երևում, այդ գիտեն։ Այդ գիտեն, ժողովուրդ։ Շարունակեմ։ Եթե ձայնը լսվում է, Հա, շատ շատ գնացել է։